առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ։ Հրահարեք սոցիալական բունտ։ Տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում է։ Եվ բանը, հարավակները արգելում են։ Մի նրբություն չեն բան արել, արձանագրել։ Այդ մեր հարավակներն էլ են արգելված նույն տրամաբանությամբ։ Հետո տեսանք ձեր արած հարավակը։ Կես միլիոն դոլար ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք, կեսին է սպառնալով և այլն, և գալիս եք առանց դիմակների կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս, հիմա թևածում է, հիմա էլ պետք է ասեն, իշխանությունը կորոնավիրուսը կցելա ընդդիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանափոխություն անեն, հիմա լամաչում են ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են, ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է։ Բայց հանրահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հանրահավաք։ Այդ դուք մեկ ձեք ելեք հանրահավաքով եք վախեցնում, դուք եկեք մեզ փողով վախեցրեք, դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ։ Դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով։ Այդ վախենալու բանը իրոք։ Դուք եկել եք մեզ հանրահավաքով վախեցնում եք։ Այ քեզ բան։ Այստեղ են ասեք, կանգնեցրեք ինքնաթիռը, իջնող կա։ Քրեական գործերի մասին։ Հիմա էլ ասում են, բա, եթե այդ խուզարկությունը եղել է փետրվարին, բա ինչի միջև հիմա պատշաճ քննություն չի արել, բա ես էլ եմ այդ ասում, ով ասում, որ այդ հարցը դուք եք տալիս, այդ հարցը ես եմ տալիս առաջին հերթին, և այդ հարցը պետք է պարզաբանվի, և այդ հարցը պարզաբանվել է, և այդ հարցի պարզաբանման արդյունքում է, որ նաև կայացվել են կոնկրետ որոշումներ, բայց ես է տարի ու կես ասում եմ իրավապահամակարգը, բայց շատ ձևով չի քննում կոռուպցիոն և հարակից գործերը, բայց դրա մասին ենք ասում, քիչ հասկացա, կաշարքներ բաժան են, երկրի կեսը սեփականաշնոր են, են մեկն էլ մի հոգի եկա են մեկի ընտանիքից, ասմա ես եմ բանը, տղամարդը կուխնու սեղանի տակից դուս չեմ գալիս, մի հատ էլ ուրիշները խորդա տալիս, ասմա դուրս եկեք ֆեյսբուքից և հաղորդակցվեք իրականության հետ, այդ ու հլը կուխնուս դուրս արին, որ ուրիշներին ֆեյսբուքից դուրս գալու խորդ դուր։ Բայց ես ուզում եմ այն ու ամենայնին վերադարնալ չկատարվածին, չկատարվածին։ Այն միջայլոց կապիտալ ծախսերի մասին, որ խոսում եք, իստվումա թե ես եմ խոսում, որհետև կներեք չնեղանակ էլի հանկարծ, բայց դուք սկսել եք այդ կապիտալ ծախսերի մասին այդ հարցադրումներով խոսել, են մի քանի իմ վարած խորհրդակցությունից և իմ հրապարակային ելույթներից հետո, երբ որ ես ճշգրիտ այդ նույն բանը ասել եմ, հա ճիշտ եք ասում, բայց այդ նույն կապիտալ ծախսերի, եթե այդ ուղությամբ ենք դնում, բայց բանկային երաշխիքի մասին ինչի՞ եք անընդհատ խոսում, ժողովուրդ ջան,
որովհետև դա ամենակարևոր գործոններից է, որ մենք չենք կարողանում կապիտալ ծախսերի որակը բարձրացնել եւ կատարողականը բարձրացնել։ Որովհետև գալիս են մրցույթ են հաղթում, մի միլիոնանոց գործը գալիս են 30,000-ով հաղթում են, հետո չեն անում, հետո անում են անվորակ։ Չենք ընդունում այդ գործը, որը գալիս է որակով, անվորակ գործը ինչի՞ պետք է ընդունենք, որը գալիս է կատարման դեմը գրվում է 0։ Բայց ես այն ամենայնիվ ուզում եմ վերադառնամ 2019-ի բյուջեի ամենաչկատարվածի։ Դա կոռուպցիոն գումարների վերադարձն է։ Եվ ընդ որում առաջին հերթին անվտանգության ոլորտի այդ առնչություն ունի, որովհետև ես նախընտրական շրջանում ասել եմ, որ առաջիկա տարիներին մենք պետք է 1.5-2 միլիարդ դոլար ի վիճակի լինենք դնել զինված ուժերի եւ մեր անվտանգության բարձրացման վրա, եւ այդ գումարները պետք է գոյանան կոռումպացված, գողացված գումարների վերադարձից։ Այս ամեն ինչի մեջ ուրիշ բան մի փնտրեք։ Այս ամեն ինչի հիմքը եւ անկյունաքարը սա է։ Կոռուպցիոն համակարգը ամենաշատը սիրում է փողը եւ իրանք չեն ուզում իրանք փողից հրաժարվել։ Ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը ընդունվել, որը շուտով կսկսի կիրառվել։ Կոռուպցիոն գործերով հսկայական հաջողություններ կան փաստական մասով, բայց ունենք նաեւ իրավական բնույթի խնդիրներ, որոնք հիմա պիտի փորձենք լուծել, դա օրենսդրական է, դա նախադեպային է։ Իմիջայլոց ասեմ, այդ խնդիրները մինչև հիմա գոյություն ունեն, օրինակ փողերի լվացման հոդվածի հետ կապված, մինչև հիմա գոյություն ունեն Եվրամիությունում, ամբողջ աշխարհում, եւ հիմա դատական պրակտիկա փոխվում ամբողջ աշխարհում, որպեսզի այս ուղություններով գործերը հնարավորինս առաջ գնան։ Եվ նրանք հիմա ինչ են անում։ Ձեմը գցել են։ Ուզում են մեզ ներքաշել մի հատ անիմաստ խոսակցության մեջ։ Մենք ասում ենք, օրինակ, շնորհակալ եմ ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, նախ թույլ տվեք առողջություն մաղթել կորոնավիրուսով վարակված մեր բոլոր պատգամավորներին եւ մեր բոլոր քաղաքացիներին, եւ ես ավելի շատ կխոսեմ ոչ թե 19 թվականի կատարողականի թվային ցուցանիշների